Այս պահին կարող ենք նախնական ինֆորմացիա հայտնել, որ ժամը 11:43-ի սահմաններում ահազանգը ստացվել 9-1 ծառայություն, որ նոր արեշի 34 փողոցում պայթյուն է եղել, ամիջապես դեպքի վայրեն ժամանել ներքին գործերի նախարարության ենթակա ծառայություններից փրկար ծառայության ոստիկանության տարբեր ստորաբաժանմերի ծառայողներ, ինչպես տեսնում եք, ձեռնարկվում են միջոցառումներ փլատակներից տուժած անձանց հայտնաբերելու եւ դուրս բերելու ուղղությամբ։ Այս պայդրությամբ կարող եմ ասել, որ մեկ տուժած անձի դուրս բերեցին, նա ողջ է, տղամարդ է, հաստատ տեղեկություն կա, որ մեկին կա եւս փլատակներում, այս պայն այդ կնոջն են փորձում դուրս բերել փլատակներից եւ այս պահին ողջ է, այսինքն ձայներ լսվում են եւ նույնիսկ առաջին ուժօգնություն է ցույց տալիս, այսինքն կիսով չափ փլատակներում արկինը եւ նաեւ զուգահեռ միջոցառումներ են ձեռնարկում, հասկանանք թե էլի կան տուժած անձինք փլատակներում թե չէ։ Այս պայն այսքան ինֆորմացիա կա, ասենք նախնականով 2 տուն, բայց հարակից տները ինչպես տեսնում եք վնաս, ի՞նչն է եղել պատճառը, ասում գազի արտահոսք եւ մեկ այլ վարկածել կա, որ քաղաքացիներից մեկը պատճառների մասին այս պահին չենք ասել, քննություն պետք է ընթանա ու արդեն քննության կպազվի դեպքում քաղաքացիներից մեկը այստեղի բնակիչ ասաց, որ իր անցնելու պահին առավոտյան այստեղ ուժեղ գազի արտահոսք են նկատել, գազի հոտ է առել։ Վայ ջան, քննությամբ կպարզվի, այս պահին շատ նախնական։ Դե որևէ վարկած չունեք այս պահին։ Այս քննությամբ կպարզվի նախնական որևէ։ Այս պահին այսքանը, որ նոր ինֆորմացիա լինի, լի անպայման կփոխանցվի։